Բարև ձեզ։ Առաջիկա խորհրդարանական ընտրությունների նախընտրական քարոզարշավը աչքի է ընկնում բանավեճերի առատությամբ։ Ամենատարբեր զանգվածային լրատվամիջոցների հարթակներում կազմակերպվում են բավական թեժ, բավական հետաքրքիր բանավեճեր քաղաքական տարբեր ուժերի ներկայացուցիչների միջև, բայց ինձ թվում է, թե այս բանավեճը լինելու է ամենաօրիգինալը և ամենահետաքրքիրը։ Բանն այն է, որ բանավիճելու են առաջիկա խորհրդարանական ընտրություններին մասնակցող քաղաքական ուժերի տարբեր քաղաքական ուժերի ցուցակներում ներառված ամուսիններ։ Այո, մի զարմացեք, այրևտի կինետիկին տարբեր կուսակցությունների ցուցակներում մասնակցում են առաջիկա խորհրդարանական ընտրություններին։ Ես ներկայացնեմ Աստղիկ Ավետիսյան, ազգային ժողովի պատգամավորի թեկնածու Մենք Դաշինքից, նա նաև Երևանի պետական համալսարանի ժուռնալիստիկայի ֆակուլտետի դոցենտ է եւ հայկական PR ասոցիացիայի նախագահ, բարի երեկո։ Բարի երեկո։ Եվ Ատոմ Մխիթարյան, գիտությունների ազգային ակադեմիայի գիտակրթական միջազգային կենտրոնի դասախոս, ընդ որում ընտրական իրավունք թեմայի առարկայով դասախոս, եւ ազգային ժողովի պատգամավորի թեկնածու Լուսավոր Հայաստան կուսակցությունից։ Ատոմ Մխիթարյան, բարի երեկո։ Ողջույն։ Հիմա ասեք, տեսնենք, թե ինչպես հաջողվեց ձեզ քաղաքականացնել ընտանիքը, ով որտեղ է առաջադրվել և ինչպես ստացվեց, որ հայտնվեցիք տարբեր քաղաքական ուժերի ցուցակներում, համեցեք։ Պետք է ասեմ, որ տարբեր կուսակցություններից և դաշինքներից առաջարկություններ ստացանք ու երկար մտածում էինք արդյոք գնալ թե չէ, որովհետև արդեն որոշված էր, որ Ատոնը մասնակցելու է ընտրություններին, իմ առումով մտածում էի, բայց քանի որ խրախուսանք ստացա ամուսնու կողմից, ինքս էլ որոշեցի մասնակցել ընտրություններին և որոշեցի, որ մենք Դաշինքի կողմից, որովհետև Ազատ դեմոկրատներ կուսակցության ղեկավար Խաչատուր Քոքոբելյանի կողմից առաջարկը ստացա և ընտրեցի հենց այն վայրը, որտեղ որ ծնունդով եմ, այսինքն Գեղարքունիքի մարզն եմ ընտրել և այնտեղից եմ առաջադրվել որպես տարածքային թեկնածու։ Լավ, Ատոմ, ինչ կասի։ Ես ուղղակի կարող եմ ասել, որ այն իրադարձությունները, որ Հայաստանում տեղի ունեցան ապրիլ-մայիս ամիսներին, հենց հիմքը նախապատրաստեցին, որպեսզի այսպիսի երևույթներ են լինեն մեր հասարակության մեջ, որտեղ նախկինում շատ դժվար էր պատկերացնել, չէ, որտեղ հենց խոսում ենք ընտրությունների մասին, մարդիկ անընդհատ մտածում են, որ հակոտնյա կուսակցություններ են, իրար պիտի քննադատեն, սևացնեն և այլն, բայց այս ընտրությունները, օրինակ, այդպիսին չեն և քայլ առաջ են այդ առումով, մտածում ենք, որ այդպես չպիտի լինի, այսինքն նույնիսկ գիտեք, նախկինում շատ ամաչելու բան էր, երբ որ ասում էր, որ դու ես կամ ենք ուսակցության անդամ ես, որտև դա հասարակության կողմից չէր խրախուսվում, հիմա դերևս այդ իներցիան կա, բայց դա նաև մեր այս օրինակը գալիս է այդ կարծատիպերը, ինձ թվում է, կոտրելու, ջարդելու, որովհետև կուսակցական լինել կամ կուսակցության կողմից ընտրություններին մասնակցել, դա նշանակում է ժողովրդի որոշակի հատվածի խավի շահերը ներկայացնել ազգային ժողովում կամ նախընտրական պայքարում և նրա ցանկությունները, իղձերը բարձրաձայնել։ Սա է, այնպես որ ես ու Աստղիկը հենց այդպես էլ որոշել ենք, որոշակի խավի, սոցիալական շերտի, չնայած երկուսը մոտավորապես նույն, ուրեմն գաղափարախոսության շատ հեռու չեն կուսակցությունները, նրանց ենք ներկայացնելու, եթե հաջողվի երկուսը հայտնվենք պարլամենտում, այն ժամանակ շատ սերտ համագործակցություն մտածում կստացվի։ Իսկապես սա կարծրատիպիկ կոտրում էր, որովհետև կանանց առումով միշտ վերապահումով ենք մոտենում խնդրին և այս պարագայում, երբ որ երկուսը հասարակական գործի չենք, արդեն տարիներ, 18 տարի և ավելի զբաղվում ենք հասարակական կազմակերպություններով և հասարակական գործունեությամբ, հաճախ երբ որ պաշտոնական հրավեր է լինում, անընդհատ ասում են ընտանիքից մեկ հոգի և այդ մեկ հոգին բնականաբար պետք է տղամարդը լիներ և այստեղ մի խնդիր կա, որ պետք է անպայման բարձրաձայնել և դերակատարում ունենա, դա այն է, որ մենք պետք է նայենք մասնագետին իբրև մասնագետ և սեռային դասակարգման չբերենք։ Ինչ-որ կանանց իրավունքների չատ խոսեցիք, կանանց իրավունքները խախտվում է ընտանիքում, հա։ Չէ, նման բան չկա, իհարկե դա աստիճան կարելի է։ Ուժեղ տղամարդկանց կողքին ուժեղ կանայք են։ Այդպիսի բան չկա, ես ուղղակի նաև ավելացնեմ ձեր հարցին, Արթուր, որ մենք նաև փորձ ունեցել ենք սրանից մի տասնականի տարի առաջ, 2003 թվականի ընտրություններին մենք մասնակցել ենք, նույն ցուցակում ենք եղել, այն ժամանակ էլ հիմա է։ Հասկանալի է, հա, այն ժամանակ փորձ ձեռք բերելու առումով 25-30 տարեկան փաստորեն երիտասարդներ ենք այն ժամանակ եղել, մեծ փորձ այդ ժամանակ կուտակել ենք, բայց անկուսակցական ենք մնացել և հասարակական գործունեությամբ զբաղվելով, ինչպես Աստղիկը նշեց, այդ
վերածվել է այն բանին, որ դու պիտի արդեն քաղաքականության մեջ էլ ինչ-որ բան անես, էլի։ Եվ մեզ համար շատ կարևոր է, որպեսզի այն թիմերը, որոնք մենք ներկայացնում ենք, այդ թիմերը ներկայացվածություն ունենան ազգային ժողովում, որովհետև գիտեք, այստեղ ոչ թե անհատների ինչ-որ ներկայացան խնդիր կա, ինչպես նախկիններում այդպես կար, չէ, շատ խիստ պայքար էր, ես հայտնվում ազգային ժողովում, թե նա, այստեղ թիմային աշխատանքը շատ կարևոր է եւ թիմից ներկայացուցիչներ ունենալ ազգային ժողովում շատ օգտակար պիտի լինի։ Դե ձեր թիմերին դեր կգանք, խոսենք թիմերի ներկայացված լինելու մասին, բայց առաջին ինձ հետաքրքիր է ընտանեկան վիրավիճակը այս առումով, ասենք ես կարգի քննարկումներ չեղան, թե լավ, ես առաջադրվում եմ, էլ դու ուր ես առաջադրվում, հանգիստ նստի տանը, հասկացեք բան։ Չի ասել այդպեսի բան։ Ես էի ավելի շատ մտածում, որովհետև գիտեք, հանրային կապերի մասնագետ եմ եւ մտածում էի, որ նաեւ կոգնեմ որոշակի առումով, բայց նաեւ, քանի որ երկուսս էլ հետազոտող ենք եւ սա լավ իրավիճակ է հետազոտելու, վերլուծելու, հասկանալու իրավիճակը, նաեւ քայլ այդպիսին էր, որպեսզի կարողանանք նաեւ փորձառության տեսանկյունից նաեւ վերլուծություններ իրականացնել։ Կարծում եմ դեպատներ շատ չենք ունենում, չնայած որ ժամանակ էլ արդեն չենք ունենում, այստեղ մի քիչ դժում են մեր բալիկները, որոնք շատ քաղաքականացված են դարձել, գնում են հայրիկին իրենք։ Հայրիկի թե մայրիկի մոտ։ Հայրիկին ինձ օգնում են կարոզարշավներին հնարավորությամբ։ Հայրիկին են ավելի շատ օգնում կարոզարշավում։ Հա։ Այո։ Իսկ որպես հայկական PR ասոցիացիայի նախագահ դուք PR-ով չեք զբաղվում։ Սեփիա։ Ես ասեցի, ես այն մասնագետներից եմ, որ դեմ եմ սեփիարին, ես միշտ ասում եմ PR-ը սպիտակ է լինում, որովհետև հանրային հարաբերություններ ձևավորում են, բայց կեղտոտ տեխնոլոգիաներ կան, որոնք կիրառվում են։ Այո, դա անսպասելի։ Գիտեք, աստղիկի գոհեկաները ասում են, որ սա է երկուսի առաջադրումը տարբեր կուսակցությունների տեխնա կուսակցությունների ցուցակներում, դա եւս PR տեխնոլոգիա է եւ մարդկանց մոտ երկուսի առումով էլ եւ իմ եւ աստղիկի հետաքրքրությունը ավելի է մեծանում։ Այսինքն աստղիկի մեզ նույնիսկ կնքեցին Սարոյան ամուսիններ։ Սարոյան ամուսիններ, հա, հանդիպել են, բայց ամեն դեպքում այդ PR գործիքները կիրառել են։ Սա PR տեխնոլոգիա էր, որը կիրառվեց, քանի որ արդեն աշխատեց դրա մասին։ Ես մրցակցի հանդեպ, մրցակից է, չէ, ի վերջո ասենք կեղտոտ տեխնոլոգիաներ չենք կիրառելու, բայց ասենք մրցակցություն է, կամ դու պիտի հանդիպի հայտնվեք ազգային ժողովում, կամ ինքդ էլ։ Այստեղ մենք շատ հետաքրքիր մի բան արեցինք, ընտրեցինք տարբեր հատվածներ եւ տարբեր թիրախային խմբեր։ Ես Գեղարքունիքի մարզում եմ առաջադրվել, այսինքն նշանակում է Մարտունի, Սևան, Վարդենիս, Գավառ եւ Ճամբարակ։ Ոչ։ Իսկ Ատոմ առաջադրվել է Աչափնյա, Կարապկիր եւ Դավիթ Հաշեն հատվածում Երևանում, այսինքն լրիվ այլ ուղություններով ենք, ու ես վաղ արդեն մեկնում եմ մարզ, որովհետեւ մինչեւ 3 էլ մարզում էի, այսօր հետ եմ վերադարձել, վաղը կլինեմ էլի մարզում։ Ամեն դեպքում թիմային եւ այնտեղ կիրառում եմ տեխնոլոգիաները։ Թիմային շահեր կան, քաղաքականությունը եւ այդ տեխնոլոգիաները պիտի կիրառեն։ Ես ասեմ, մի քիչ ես եմ երևի դժողի դերում, որովհետեւ աստղիկը եթե առաջադրված չլներ, հաստատ իր հմտությունները, գիտելիքները կօգտագործեր իմ կարոզարշավի ժամանակ։ Դե ես ասում եմ, հիմա էլ թող օգտագործի, բայց մի քիչ նենց անի լուսավոր։ Դե հաստատ նայի։ Իսկ բանավեճեր լինում են, սովորաբար ես նախընտրական քարոզարշության ժամանակ, երբ որ կրքերը տականում են, արդեն երբեմն այսպես ընդունվածից մի քիչ ավելի կոշտ հռետորաբանություն է, բան մեկ էլ մի ձայն է հնչում, լավ, ժողովուրդ, հասկացանք, ընտրությունների օրը կգա, կանցնի, բայց վաղը մենք էլի իրար հետ ենք ապրել, հիմա դուք իրար ասում եք ընտանիքում, լավ, հասկացանք, վաղը ամսի 9-ին, ամսի 10-ն է հաջորդելու, մենք էլ իրար տեսնելու ենք, իրար հետ ենք ապրելու եւ այլն։ Շատ սուրճ են այդ քննարկումները, մենք սովորաբար փորձում ենք քննարկել եւ դրա արդյունքում որոշումներ կայացնել, դրա համար մեզ մոտ հաղորդակցությունը ճիշտ գրագետ ձևով է ընթանում, բայց այդպես պայքարային եթե գաղափարական հարցության վրա է քննարկումները լինում, դա ուղղակի բանավեճի է նմանվում եւ մենք ունենում ենք այդպիսի քննարկումներ։ Ինչ հարց օրինակ։ Օրինակ թե, չգիտեմ, ասենք թե արժի օրինակ կուսակցությունների մասին օրենքը փոխել, թե չէ, կամ արժեր արդյոք առանց փոփոխելու ընտրական օրենսգիրքը գնալ ես ընտրություններին, այսպես ինչ որ մի բան է, որտեղ ասենք դուք գտնում եք, որ օրինակ իմ կարծիքով արժեր, որպեսի ընտրական օրենսգիրքը փոփոխված ընտրական օրենսգիրքով, ինչը ամրագրված էր կառավարության գործող կառավարության ծրագրով, դա իրականացվեր, իրագործվեր, ընդ որում երբ բացում ես կառավարության ծրագիրը, հիմա ամենակարևոր հատվածը հենց վերաբերում է ընտրություններին, ընտրական օրենսգիրքին, փոփոխություններին, որովհետև դա գրված է, որ երաշխավորում է, եւ որի հետ ես լրիվ համաձայն եմ, երաշխավորում է ազատ, արդար
եւ արդյունքների առումով անվիճարկելի ուրեմն ընտրությունների։ Փաստորեն մենք չունեցանք, շատ վատ եղավ, բայց ունենք այն, ինչ ունենք, օրինակ։ Իսկ ասեք, ինչ է կարծում։ Ես էլ կարծում եմ, որ այդպես է, եւ հատկապես դեմ եմ տարածքային ցուցակների լինելուն, որովհետեւ ըստ էության հասարակությունը այս պահին չի նայելու կուսակցության ընտրելու կամ դաշինքին ընտրելու, ինքը մարդուն ընտրելու, եւ այս պարագայում դժվարանում է այն տեխնատուների վիճակը, ովքեր որ առաջադրվել են։ Եթե դու հեղինակություն չես, քեզ ամեն օր հեռուստացույցով չեն ցուցադրել, դու որևէ ինտրիգային իրավիճակներ չես հայտնվել, շատ բարդ է 12 օրվա մեջ կազմակերպել քարոզարշավ եւ շփվել։ Ատոմը նույնիսկ հաշվարկներ արեց այդ ժամանակահատվածում եւ ինքը այստեղ ընդհանուր հայտարարի ենք եկել, նայեք, ուրեմն յուրաքանչյուր ընտրական տարածքում, որտեղ մարդիկ են առաջադրված եւ աստիկ ասես, չէ՞, քանի որ ընտրությունը մարդիկ անում են ոչ թե գաղափարախոսությունների եւ ուղղվածությունների կուսակցությունների, կոնկրետ մարդու են ընտրում, եթե ցանկանում չեն ընտրում։ Ուրեմն այն տարածքում, որտեղ օրինակ ես եմ առաջադրված, մոտավորապես 215,000 մի քիչ-քիչ ընտրող կա։ Ու նայեք, եթե դու մենք պիտի ճանաչեն, չէ՞, մարդիկ, որ ընտրեն գոնե, քանի որ մարդուն են ընտրում, նորից եմ ասում։ Այդ ժամանակ դու պիտի, եթե հաշվում ես, եթե 1 ընտրողի համար դու 1 րոպե նույնիսկ ծախսես, որի ընթացքում կկարողանաս, ասենք, թե բարևել գործերի վիճակը, ուրեմն հարցնել եւ 1 նախադասությամբ ասել, որ ընտրի օրինակ այս կուսակցանը կամ այն 215,000 ռոպեն, ուրեմն 1 տեխնացից կպահանջի, եթե ժամի վերացենք ու աշխատանքային օրվա, եթե օրական ես աշխատեմ 8 ժամ եւ անընդհատ մարդկանց հանդիպեմ, կտևի 15 ամիս, որպես ես կարողանամ բոլոր ընտրողներին հերթով կարողանամ հանդիպել 1 ռոպե։ Դրա համար էսպիսի հարց։ Այսինքն դրա համար, այսինքն ինչ է ստացվում, ստացվում է, որ տարածքային են նախքին մեծամասնական ընտրական համակարգը ինչ որ ձև հիմա կիրառվում է, մարդկանց մտածողության մեջ ամեն դեպքում դա կա, չէ՞, ասում են ում ընտրենք, ում։ Մյուս կողմից տեխնատուների առատությունը, յուրաքանչյուր ընտրական տարածքում 5-ից, գիտեք, մինչև 15 տեխնատուներ կարող են լինել։ Մեր դեպքում 100-ից անցնում է օրինակ երկրորդ ընտրական տարածքում։ Դե պատկերացրեք, խեղճ ընտրող ասում է 100 տեխնատու, նույնիսկ չես հիշի էլի այդքանին, չես էլ հիշի կուսակցությունը։ Եվ ոնց դիրքավորվեն, ոնց տարբերակվեն, ինչ հնարք օգտագործեն, որպեսզի ուշադրությունը հրավիրեն։ Հասկանալի է, ձեր մոտեցումները ըստեյության այս հարցում դուք առանձնապես տարակարծիք չեք։ Այս նաև մենք մեր քննարկումները մեր ընկերների հետ ենք կիսում, նաև հնարավոր սոցիալական ցանցերում, որպես օգնություն ուրիշ տեխնատուների, որովհետև մեր միակ ասում է բանը, արդարացում է այն է, որ բոլոր տեխնատուները նույն վիճակում, երբ որևէ մեկը ըստեյության առավելություն չունի։ Լավ, իսկ ի՞նչ հարցումներ, որ տարբեր կարծիքներ ունեք կամ ծրագրային ինչ կետեր կան, որ տարբերվում են այս երկու ուժերի միջև։ Հակառակ դեպքում հիմա ինձ էլ համարեք որպես ընտրող, ես լսում եմ ձեզ, ենթադրեմ դուք այդ ժամանակ ունեք, դուք էլ ունեք, ինձ այդ ժամանակը տրամադրել եք, հիմա ներկայացնում եք, ես օրինակի համար եմ ասում, իշխանամետ չեմ, չեմ ուզում իշխանության ընտրել, ուզում եմ, որպեսզի ընդդիմություն լինի, լավ սկզբունքային ընդդիմություն լինի ազգային ժողովը, որպեսզի կարողանա իշխանություններին հակակշռել, զսպել եւ այլն եւ այլն։ Հիմա ես ու՞մ պիտի ընտրեմ, Ատոմին թե Աստղիկին։ Դուք ընտրեք Աստղիկին, որովհետև ով է ավելի սկզբունքային ընդդիմադիր այս դեպքում։ Մենք հետո որովհետև այս պարագայում, եթե մենքին անդրադառնալու լինեմ, ինձ գաղափարը շատ դուր եկա, որովհետև մենքը կարճ է, մենքի գաղափարը հավաքականության մեջ, միասնականության մեջ է, եւ երկու կուսակցությունների միացումը բերեց նրան, որ նույն ուղղությամբ մտածող կուսակցություններ էին եւ այս առումով իրենց գաղափարներն ու մոտեցումները հետաքրքիր էին, բայց նաեւ այստեղ խնդիրը այն է, որ նաեւ ինքս անկուսակցական եմ եւ դա նշանակում է, որ ես մի քիչ էլ այլ կերպ եմ մտածում, որովհետեւ միշտ մտածել եմ, որ կուսակցականները կահապարված են եւ իրենք շատ չեն կարողանում որոշակի կարծիք հայտնել, անպայման թիմի հետ քննարկումներ պետք է ունենան, անպայման պետք է սահմանափակվեն իրենց ունեցած հնարավորություններով։ Դուք էլ այդ կուսակցությունների կառավարներով պիտի կարող։ Հիմա, բայց իմ կարծիքը արտահայտելու հնարավորություն կունենամ, կարծում եմ, եւ որոշես, որ այս հարցի նկատմամբ, այս հարցի վերաբերյալ այսպիսի կարծիք պետք է լինի խմբակցությունում, դուք պիտի այդ կարծիքը հայտնեք, անկախ նրանից, որ ձեր անձնական։ Օրինակ, նայեք, ի՞նչ
ընկերություն, այդպես չէ, որպես ընտրական իրավունքի մասնակից ես ասում, որտեղ իրականում այդպես չի, իրականում չեմ ասում, որ այստեղ կարգավորված է, բայց կա թիմային աշխատանքի տեսանկյունից, այո, դա մարդկային եւ բարոյական հարցերի վրա է, բայց իրականում յուրաքանչյուր падգամավոր քվեարկում է իր խղճի մտող եւ կարող է, բայց մենք ունենք դեպքեր, բայց դա չի նշանակում, որ պիտի, այո, մենք ունենք դեպքեր, որ падգամավորները դուրս են գալիս իրենց կուսակցության կամ խմբակցության դիրքորոշումներից, հայտնում են այլ կարծիք կամ այլ քվեարկություն եւ տեսնում ենք, թե ինչ է տեղում։ Օրինակ մեզ մոտ ներքին քննարկման արդյունքում էլ տեսեք, առաջինը Հայաստան կարգախոսն է ընտրված, ես այս կարգախոսին դեմ էի եւ մարդիկ դա նորմալ ընդունեցին եւ ես ինձ համար ընտրեցի այլ կարգախոս, որը միասին մենք կարող ենք եւ կետեր եւ այդտեղ մի քանի բան ավելացնում եմ, միասին մենք կարող ենք փոխել, միասին մենք կարող ենք հաղթել, այսինքն ավելի շատ մենքի վրա շեշտադրում արեցի եւ կարծում եմ, որ իմ տեսակետը իրենց կողմից ընդունելի է, այո, այսինքն մենքին ուտ ենք, այո, ուրեմն ատոմտիվիցն էր որտեսի նաեւ մեր ունկնդիրներին հասկանալի լինի, գաղափարախոսական առումով երկուսն էլ ըստ էության նույն դաշտում են գործում, ուրեմն կա աջ եւ ձախ, դուք գիտեք այդ մասին, այսինքն բոլորը այդ մասին գիտեն, աջեր եւ ձախեր, աջերը են քաղաքական ուժերն են, որ ասում են, որ պիտի ազատ շուկայական տնտեսություն լինի, պետությունը ինչքան հնարավոր է քիչ պիտի խառնվի տնտեսության գործերին, ձախերը հակառակը, պետությունը պիտի որոշակ, օրինակ հարկային քաղաքականության մնացած հնարավորությունները օգտագործելով հարուստներից վերցնի որոշակի գումար եւ սոցիալական արդարության սկզբունքով վերաբաշխումներ եւ սոցիալիստականներ։ Հիմա սա ուրեմն աչերն են, ձախերն են։ Բացի դրանից, քանի որ միշտ մարդիկ պատկերացնում են, որ դա մի ուղղությամբ, ուրեմն քաղաքական բոլոր գաղափարախոսությունները մի գծի վրա կարելի է շարել։ Բացի դրանից կա նաեւ առաջադիմական եւ պահպանողական։ Պահպանողականները նրանք են, որոնք օրինակ օրենքների, նիստուկացի մնացած բոլորի առումով որոշակի պահպանողական, օրինակ օրենսդրական նախաձեռնություններ են անում, ինչ որ բան չփոխենք, ինչքան հնարավոր է մերը պահենք, եւ կան առաջադիմականներ, որոնք անընդհատ փոփոխությունների, ռեֆորմների կողմնակիցներ են։ Հիմա երկու ուժերն են, լուսավորն է եւ մենք դաշինքն ենք, ուրեմն գործում են աջ եւ առաջադիմական, այսինքն նրանք գործում են աջ լիբերալ դաշտում, առաջադիմական աչեր են, որոշ հարցերի առումով որոշակի տարբերություններ կան, օրինակ մենք ասում ենք, որ միանշանակ պետք է օրինակ եվրասիական տնտեսական միությունից դուրս գալ եւ գնալ դեպի եվրոպական միության ուղղությամբ, լուսավորը ես էլ այդպես եմ մտածում, որ բոլոր հնարավորությունները պետք է օգտագործել, բայց գնալ դեպի եվրոպական ուղղությամբ, ու սա է հիմնական գաղափարախոսական, այսինքն նույն դաշտում են գործում, այնքան էլ մեծ տարբերություններ չկան, դրա համար շատ խիստ չեն էլի մանավեճը, լավ, այդ դեպքում ընտրողներին ինչպես պիտի համոզեք, կամ ձեր կուսակցությունները, դաշինքները ինչպես են համոզելու, եթե ձեր ասած օրինակով եւ իրավամբ այդպես է, երկու կուսակցական ուժերն էլ գործում են նույն դաշտում, աջ առաջադիմական, աջ առաջադիմական, ուրեմն եւ դա բնական է, ես ձեզ ասեմ, որովհետեւ եթե մենք ասում եք այդ դաշտում, միգուցե ճիշտ չէ այդ դաշինքն ֆորմատային փոփոխությունները, չգիտեմ, լույսի վերացումը, մենքի ստեղծումը եւ այլն, կամ միգուցե երեքն էր պետք, այսինքն մի տեսակ շփոթ չի ստացվել այս, դե դուք իրավացի եք իսկապես, եւ դա էլ բնական է, որովհետեւ երկու եւ հանրապետություն կուսակցությունը եւ լուսավոր Հայաստանը մաս են կազմել ելք դաշինքին, այո, եւ մարդկանց մոտ տպավորությունն է, որ ելքն է, այսինքն ես օրինակ մարզում հիմա մի քանի օր հանդիպումների ժամանակ հստակ արցանագրեցի, որ մարդիկ չեն ասում իմ քայլ, մարդիկ չեն ասում մենք, մարդիկ չեն ասում լուսավոր Հայաստան, իրենք անընդհատ ելք են ասում, այսինքն մենք նաև այդ խնդիրը ունենք, նաև տարանջատելու եւ մարդկանց բացատրելու դա, հա, հետո ես կես կատակ կես լուրջ ասում եմ, որ ելքի 1/3-ը ուղիղ լուսավորն է, բայց օրինակ մենքի 1/3-ի կեսն է ընդամենը, որ նախքին ելքից, այսինքն 1/6-ը նույնը վերաբերում է իմ քայլին, իմ քայլն է, չէ՞, քաղաքացիական պայմանագիրն է եւ էլի մի կուսակցություն, այսինքն 1/3-ի կեսը, 1/6-ը, այսինքն ելքի ուղիղ 1/3-ը լուսավորն է, այնպես որ դուք պետք է ընտրեք ելքի 1/3-ին առնվազն, ոչ թե 1/6-ին։ Ես խնդրին այլ կերպ եմ մոտենում, քանի որ մենք նոր էստեթյան եւ պետք է դիրքավորվի շուկայում, ասում եմ, որ նոր գաղափարով խելացի մարդկանց խումբ է ձևավորված եւ հնարավորություն տվեք, որ այդ մարդիկ մոտ գործեն ազգային ժողով։
8-րդ համարին ձայն տվեք, 8-րդ քվյաթերթիկին եւ միշտ նշում եմ 2-րդ համարին Գեղարքունիքի մարզում։ Իսկ մենք ասում ենք, որ բոլոր քաղաքական ուժերին մոտավորապես այսպես պայմանականորեն բաժանում են երկու մասի, դրանք հին քաղաքական ուժերն են եւ նոր քաղաքական ուժերն են։ Հիները նրանք են ոչ միայն, որ միանշանակ իշխանություն են եղել, այլ նաև կոալիցիա են եղել եւ որոշակի առումով նախկինում որոշակի դերակատարություն ունեցել են։ Մենք ասում ենք, որ հարկավոր է մերժել, ուղղակի քաղաքական սերնդափոխություն վերջապես պետք է կատարվի, ոչ թե ձևական, այլ իրական սերնդափոխություն եւ Լուսավոր Հայաստանը այս պարագայում շատ նախանձելի դիրքերում է, չէ՞, շատ նորք է, ոչ էլ շատ հին է, ոչ էլ շատ։ Ընդամենը 2 տարվա պատմություն ունի Լուսավոր Հայաստանը, բայց իր անցած ուղով նույնիսկ այդ 2 տարվա նա ցույց է տվել իր սկզբունքայնությունը ազգային ժողովում փոքրատիր պատգամավորական խմբակցությամբ եւ մտածում ենք, որ այն ռեսուրսը, որ հավաքվել է հիմա Լուսավորի շուրջը, նոր ազգային ժողովում նոր ուրեմն մակարդակի պիտի բարձրացնի նաեւ քաղաքական դեբատները։ Բայց ձեր հարցին էլի անդրադառնալով շատ կարճ ասեմ, որ ես հույս ունեմ, որ երկու քաղաքական ուժերը իրար հետ կհամագործակցեն նոր ազգային ժողովում։ Ինչեւ ազգային ժողով հասնելը հիմա երկուսին էլ կընտրեն։ Դուք բաժանում եք հին եւ նոր քաղաքական ուժերի տարբեր խմբեր եք անում, բայց հիմա մարդիկ ընտրում են իշխանություն եւ ընդդիմություն։ Անկախ նրանից հին է թե նոր, իհարկե դա նշանակություն ունի, հին է թե նոր, բայց մարդիկ ընտրում են իշխանություն եւ ընդդիմություն։ Բոլորը համակարծիք են, ընդունում են, որ իշխանության հարցը լուծված է։ Հիմա նրանք, ովքեր ընդդիմություն պիտի ընտրեն, ինչու պիտի ընտրեն Լուսավորին։ Ինչու պիտի ընտրեն Մենքին։ Եթե նրանք նույն դաշտում են, առանձնապես ծրագրային տարբերություններ չունեն, արժեքային տարբերություններ չունեն, կողմնորոշումների գրեթե տարբերություններ չունեն, դրա փոխարեն ասենք կա հանրապետական, որը սկզբունքային անհաշտ եւ սկզբունքային հակասություններ ունի գործող իշխանության հետ։ Հիմա ով ասես, որ դուք պիտի լինեք ընդդիմությունը։ Դե նայեք, անկամ աստղեկ ասալա։ Հայաստանում շատ հետաքրքիր իրավիճակ է ստեղծվել։ Հիմա երբ որ նայում ենք Քարոզարշավին, կարծես թե իմ քայլը դաշինքը զբաղված է հանրապետական կուսակցության հանրայնացմամբ եւ բարշաձայնմամբ եւ հակառակ, այսինքն երկու ուժերի բախումը այնքան մեծ է, որ մյուս ուժերը կարծես թե կորում են։ Այս պարագայում պետք է ուղղակի մարդկանց բացատրել, որ եւ այդ էլ մի հետաքրքիր բան էլ կա, որ բոլորը պայքարում են երկրորդ տեղի համար, ոչ թե առաջին տեղի։ Երբ որ գնում ես ընտրության, հաղթանակի, բնականաբար դու պետք է մտածես առաջին տեղը լինելու համար։ Սա կախված է քո թիմի աշխատանքից, ինչքանով լավ կաշխատի, բայց նաեւ հաշվի առնելով նոր իրողությունները, տեսնում ենք, որ հասարակության մեծ մասը հակված է ավելի շատ ոչ թե գնալու իմ քայլի, այլ Նիկոլ Փաշինյանի հետևից այս պարագայում, որովհետեւ այն տեխնատուները, ովքեր առաջադրված են, իրենք այդքան կշիռ չունեն եւ այդքան հնարավորություն չունեն, եւ այստեղ դերակատարը հիմնական եւ ընտրական Քարոզարշավի ամբողջ բեռը իր վրա է վերցրել Նիկոլ Փաշինյանը փաստորեն։ Եվ այստեղ ուղղակի պետք է մարդկանց բացատրել, որ ազգային ժողովում միայն մեկ ուժի ներգրավվածությամբ անհնար է ունենալ ժողովրդավար ազգային ժողով, եւ այս պարագայում ընտրել այն ուժերին, ովքեր իրենց ներսում ունեն ընդգրկված մարդիկ, որոնք գիտակներ են, պրոֆեսիոնալներ են տարբեր ոլորտների, ովքեր իրենց խոսքը կարող են ասել ազգային ժողովում։ Մենքը դուք ուրեմն բանը ընդդիմություն իշխանություն լինելու մասին մի երկու բառով ես ասեմ։ Փաստորեն այս պայդրությամբ, երբ որ նախընտրական քարոզարշավն է, ոչ մեկը չգիտի, որ ով է իշխանություն եւ ով է ընդդիմություն։ Ուրեմն դա ձևավորված ազգային ժողովում նոր պարզ է դառնում։ Այն ուժը կամ ուժերի կոալիցիան, եթե ձևավորվի, որը իշխանությունը վերցնում եւ ձևավորում է կառավարությունը, նա կլինի հենց այդ իշխանությունը։ Մնացած քաղաքական ուժերը, որ կոալիցիայի մեջ չեն լինի կամ չեն կեսից ավելին չեն ունենա, նրանք կլինեն ընդդիմություն։ Ընդդիմություն լինելը շատ վատ բան չի, օրինակ մարդկանց մոտ մտածում են ընդդիմությունը պիտի լինի այս ասած, չէ, հիմա դուք ասում եք, այ հանրապետականն է իսկական, ինչի՞, որ հիմա գործող, չէ, մյուսները, ուզում եմ ասեմ, դուք մարդիկ այն, որ այս պայի դրությամբ արդեն քարկոցում եւ քննադատում է իշխանությունների, բնավ այդպես չի։ Ընդդիմությունը նաև էլի իշխանություն է, որովհետև դու ինչքան ներկայացված ես ազգային ժողովում, այդքանով ես իշխանություն։ Ունես 15 մանդատ, 20 մանդատ, ունես ոչ պակաս քան 1/3 ընդդիմության։ Այո, այդքան ես դու ներկայացված ազգային ժողովում, դու այդքանով իշխանություն ունես։ Այսինքն ընդդիմություն ես կառավարությանը, որովհետև դու անընդհատ պիտի
ճիշտ ուղի ցույց տաս կառավարությանը։ Պլյուս դրան դու նաև իշխանություն ես, որտեղ ունես այդքան մանդատ։ Ամեն դեպքում լուսավորը ձգտում է մեծ ներկայացվածություն ունենալ, եւ մենք չենք թաքցնում։ Ժողովրդի տրամադրություններն էլ դրան են բերում, որ առաջի տեղի մասին խոսել է իսկապես, եւ տրամաբանական էլ չէր լինի, որտեւ ինձ թվում է պետք է այդպես ճիշտ այդպես է, որ շարունակի այս ներկա կառավարությունը, բայց ունենա շատ լավ այս դեպքում ասած ընդդիմություն, որը կառուցողական է, որը սկսում է կառուցելուց, ոչ թե ամեն ինչը քննադատելուց, եւ այդ ընդդիմությունը Սին խոսքերից։ Եվ այդ ընդդիմությունը։ Այդ ընդդիմությունը հավակնում է Լուսավոր Հայաստանը լինելու։ Այո։ Լուսավոր Հայաստանն է։ Ըստ էության, այո, այս բախումը իրականում կա, պետք է ասեմ, որ մենք ընտրել ենք հետաքրքիր տարբերակ, չի գնում բեմահարթակային հանդիպումների, դուք տեսնում եք ամեն օր։ Լուսավոր Հայաստանը չէ բեմահարթակային։ Չգիտեմ, մենք այո, տանիքների վրա ենք բարձացել 3-ի առաջի օրը, բակերում ենք հանդիպումներ կազմակերպել։ Մենք այսօր կեքսեր ենք բաժանել, դրանից առաջ քայլ արշավ ենք արել, եւ երբ որ գնում ենք գյուղեր, գուցե եւ հանդիպել ենք, բայց միշտ մեր մրցակիցներին ողջունում ենք, որովհետև մենք ըստ էության չենք գնում սևացնելու, այլ գնում ենք բարձացնելու եւ համագործակցելու, եւ այս պարագայում ես կարծում եմ, որ մենք դառնալու ենք ընդդիմությունը ազգային ժողովում։ Տեսակ ինչ մենք լավ, ամեն դեպքում ինչ որ հարցման տվյալներ էլ կան, եւ մենք մտածում ենք, որ Աստղիկ, մենք երկրորդ ուժ ենք լինելու։ Քանի որ սոցիոլոգիական հարցումներին ես վաղուց արդեն չեմ հավատում, եւ հայ հասարակությունը ըստ էության մտածում է մի բան եւ հարցման ժամանակների վայր բան է պատասխանում։ Լուսավորը երկրորդը կլինի, չէ՞։ Թող հայտնվի լուսավորը ազգային ժողովում, բայց մեզնից հետո։ Այսինքն երրորդը, այսպես մտածում։ Այո։ Լավ, գտեսնենք։ Լավ։ Շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար, շնորհակալ եմ զրույցի համար, իսկապես շատ հետաքրքիր է, երբ որ ամուսինները մասնակցում են ընտրություններին, ընդ որում տարբեր համամասնական ցուցակներով։ Իդեպ ասեմ, ձեզ հաջողվեց նաև մեր այն թեժ քննարկումները բերել ստուդիա։ Մենք անընդհատում ենք, դուք նախապես պայմանավորվել եք, որ մեր ընտանեկան այդ վեճերը ստուդիայում չենք։ Հա, մենք պայմանավորվել ենք, բարեկիշտ մարդիկ ենք եւ պիտի այսպես ժպիտով մեր երեխաներին դուք պետք է բերեիք։ Ամեն դեպքում ասեմ, որ բանը եւ իմ եւ Աստղիկի ընտրողները հատկապես այն մարդիկ են, որոնք ունեն բարձրագույն կրթություն, որտեղ մոտավորապես այն այդպես միջին խավից մարդիկ են, այսինքն այն մարդիկ, որ մտավորական կեցվածք ունեն, եւ մտածում ենք, որ հենց այնպիսի մարդիկ, որոնք իրենց նման են, նրանք պիտի այսուհետ ազգային ժողովում լինեն, եւ մտածում ենք, որ ազգային ժողովը, նոր ձևավորող ազգային ժողովը էապես տարբերվելու է այս գործող ազգային ժողովից իր մտավորականների թվով, իր որակով, եւ անկախ նրանից ես եւ Աստղիկը կլինենք ազգային ժողովում թե չէ, դա հաստատ է, այդ մի բանը կլինի, եւ դա ըստ էության բերելու է քաղաքական սերնդապողության վերջապես Հայաստանում, որին երկուսս էլ ձգտում ենք։ Շնորհակալ եմ, Աստղիկը ունի բան ավելացնելու։ Ընտրեք մենքին Գեղարքունիքի մարզում հատկապես երկրորդ համարին։ Շնորհակալ եմ։ Բայց ես հիշեցնեմ, որ ես Լուսավոր Հայաստանն եի ներկայացնում այդքան բան։ Իսկ Աստղիկը մենքը։ Շնորհակալ եմ։ Այսքան EDTV հարցազրույցներ եթերում, ես զրուցում էի, ինչպես մամուլն եք ընկել Սարոյան ամուսինների հետ, իսկ ավելի ճշգրիտ Աստղիկ Ավետիսյան, ազգային ժողովի պատգամավորի տեխնացու մենք Դաշինքից, նա նաև հայկական PR ասոցիացիայի նախագահն է եւ Երևանի պետական համալսարանի ժուռնալիստիկայի ֆակուլտետի դոցենտ ներկայություն։ Եվ ազգային ժողովի պատգամավորի տեխնացու Լուսավոր Հայաստան կուսակցությունից գիտությունների ազգային ակադեմիայի գիտակրթական միջազգային կենտրոնի դասախոս։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Շնորհակալ։ Լավ մնացեք, կհանդիպենք, հետևեք մեզ Armdeli.am կայքում, բաժանորդագրվեք մեր Facebook-յան edge-ին եւ YouTube-յան ալիքին ցտեսություն։